Ինչպես կասեր դասականը ուրբաթ շաբաթ կիրակի, մեր այգին արի այս դեպքում ուրբաթ շաբաթ կիրակի, ուրբաթը հանում ենք շաբաթ եւ կիրակի մեր սենյակ արի, բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ։ Բարի երեկո սիրելի բարեկամներ, բաց սենյակն է բացում իր եթերային դռները Ֆորտունա հեռուստաընկերությունից եւ ձեզ ասում ենք, որ այս պահից առաջիկա մեկ ժամ միասին ենք լինելու, որովհետեւ ժամանցային տեղեկատվական ու երաժշտական հաղորդում Բաց սենյակը եթերում է շաբաթ ու կիրակի։ Մարդ էլ կիրակի օրով աշխատի։ Այո։ Հարցերի հարցեր։ Բայց մենք դա սիրով ենք անում։ Այո, Եվ սիրով էլ ողջունում ենք ձեզ։ Ուզում ենք ժպիտներ պարգևել ձեզ, մշտապես։ Ձեզ մշտապես կարող են ակրոստիկոս գրել։ Դու այսօր շատ այո, տաղանդավոր ես արթնացել։ Շատ դասական եմ արթնացել այսօր եւ այդպես էլ դասական ես։ Ուղղակի արի մի պայմանով, հա, ուրբաթ շաբաթ կիրակին չդասականացնենք, լավ։ Դասականացնենք, քանի որ դա դասականի հետ ոչ մի կապ չունի։ Գնացինք։ Ամեն մինորոր քեզ սիրահարվեմ Սիրտը իմոլոր քեզ տամունը վիրեմ Ամեն մինորոր քեզ սիրահարվեմ Սիրտը իմոլոր քեզ տամունը վիրեմ Դե արի ու դես որ սիրահարվել եմ ես քեզ Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Դու կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի բարերով ոնց սերս պատմեմ Կուզեմ դարերով քո կողքին ապրեմ Ախր բարերով ոնց սերս պատմեմ Կուզեմ դարերով քո կողքին ապրեմ Դե արի ու դես որ սիրահարվել եմ ես քեզ Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի Երազան քեզ դու ամեն մի հայի Էդ քո աչերով էլ մի հմայի Կյանքով լցրիր կյանքս ամայի Թե քեզ չսիրեի գլխից կատայի
Սիրելի հեռուստադիտողներ, բաց սենյակը եթերում է ինչպես արդեն նշեցինք շաբաթ ու կիրակի 20:00-ին մեր հաղորդումներին կարող եք հետևել նաև շաբաթվա ընթացքում, ինչպես նաև սոցիալական էջերում ևս։ Առհասարակ մեր հաղորդումները հասանելի են ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի ցանկացած կետում, եթե հասանելի է Ovio, Team Telecom եւ Ucom բջջային օպերատորները, ինչպես նաև համացանցի օգնությամբ եւ մեր YouTube-յան պաշտոնական էջերում կարող եք փնտրել մեր բոլոր հաղորդումները։ Եվ եթե ուզում եք գեղեցկանալ, սիրուն լինել մշտապես, այցելում եք Տիգրան Մեծ 39.1 հասցե, որտեղ գտնվում է Նունե Վարդանյանը, իր ամբողջ տեխնոլոգիաներով հանդերձ, ով ապահովում է ձեր մշտապես թարմ եւ գեղեցիկ տեսքը։ Դրանից հետո ուղևորվում եք դեպի Բազում թաղամաս, Համբարձումյան 17.2, ուղղվում եք, հարդարում եք ձեր մազերը եւ գնում եք ուտել խմելու, օրինակ։ Վերջ։ Հրաշալի տարբեր։ Դու ուզում ես ասես, որ Մարիա Բյութի սալոնն էլ հոգ կտանի ձեր վարսահարդարման համար հարգելի կանայք ու նաև տղամարդիկ։ Ոչ կանայք։ Այո։ Եվ սիրելի բարեկամներ, առհասարակ եթե ուզում եք մեր հաղորդման հետ կապ ստեղծել, կարող եք զանգահարել 0999022033 հեռախոսանով կամ այցելել Քաղաք Վանաձոր, դիմաց թաղամաս, աղան 81.2 գծիկ 1 դիմացի հրապարակում եք գտնում Ֆորտունա հեռուստաընկերությունը։ Այո։ Իսկ մենք տեղափոխվում ենք դիտելու մեր գործընկերների մասին տեսանյութը եւ վերադառնում ենք տաղավար ընդունելու մեր հյուրին ու մեծ խոսելու ենք շատ գեղեցիկ բաների մասին։ Բավ, 2 անգամ 2 ինչ է անում։ 94։ Ապրես, իսկ 4 անգամ 4։ 4 անգամ 4 19։ Ապրես, դու այսօր ոչինչ չգիտես։ Դու այսօր ոչինչ չես ստանում։ Իսկ դու հյուրասրահում աշխատի մի քիչ հյուրասրահից առաջ մաթեմատիկայի վրա աշխատել։ Ես ուզում եմ ողջունել իմ մաթեմատիկայի ուսուցչուհուն։ Իսկ ես հիշում եմ իմ մաթեմատիկայի ուսուցչուհին Ինգեր Ղազարյանն ասում էր դու այնպես պետք է մաթեմատիկան սովորես դպրոցում։ Ասում էր դու այնպես պետք է սովորես մաթեմատիկան, որ եթե քնից արթնացնեն դու աղուսյակը գոնե աղուսյակ կռավ։ Այո։ Անգիր պիտի իմանաս, որ 2 անգամ 2 դա 14։ Այլ 5 է։ Չէ, Ռավջան, ես դպրոցը ավարտել եմ բոմբոներկայով։ Այդ իսկ պատճառով էլ այսպիսի իրավիճակ է այս պահին Ֆորտունայի եթերում։ Չէ, նման բաներ մի ասա, շարժվենք առաջ։ Մարիա Բյութի սալոն, մազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսահարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած հմուտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Բյութի սալոնում գործում է նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր, Բազում թաղամաս, Համբարձումյան 17.2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Բյութի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա, ասեղային եւ լազերային էպիլյացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Դու իմ հանգստություն, այնքան եմ քեզ սպասել, դու իմ ջահելություն, չմոռացվող պահել, գիտեմ հիմա է հեշտ բաժանվել, դժվար է պինդ պահել, բայց եկել է սեր, եկել է սեր, Որինեմ գիտեմ կգաս, ով գիտնվել կտաս, երանի որ իմն ես, երանի որ կաս, սերում ես դեպի վերը, ենքան պահեր, օրեր, դամ ձևերը, ես անասան դեմ դու եք տես, սերում ես դեպի վերը, ենքան պահեր, օրեր,
կառուցում են շենքեր, ես քեզ գտել եմ դու, գտել եմ դու, գտել եմ դու, գտել եմ դու, սերը մեզ դեպի վեր, ինքան պահեր օրեր, դեմ թե վեր, ես հանդես անդում դու էր տեր. Ասում ենք բարի երեկո բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են Լոռիում, Վանաձորում, ովքեր մեզ դիտում են Հայաստանում ու ինչու՞ չէ նաև Հայաստանի սահմաններից դուրս, որովհետև Ֆորտունան ունի այդ հնարավորություն ինչպես կավելայիններով, այնպես էլ տարբեր բջջային հավելվածների բոլոր տարբերակներով եւ իհարկե բջջային օպերատորների հասանելիության մի խոսքով աշխարհսփյուռ ողջույն Պապսենյակի։ Աստորեն 4 անգամ 4 16 էր լինում։ Հա, բայց մինչև նախաբանի 4 անգամ 4 16, ով քեզ հուշեց։ Իհարկե մեր հյուրերը Դավիթը թե Տիգրանը։ երկուսն էլ հիմա ներկայացնենք մեր հյուրերին մաթեմիկ կրթական հասարակական կազմակերպության հիմնադիր տնօրեն մաթեմատիկայի ուսուցիչ Տիգրան Արուշանյանն է մեր տաղավարում եւ նույն կենտրոնի սան Դավիթ Նալբանդյանը։ Մենք ասում ենք բարի գալուստ բաց սենյակ։ Իդեպ ես ուզում եմ անպայման նշել, բարև ձեզ, որ Դավիթը Կուվթան համայնքից է։ Ես ուրախանում եմ, եւ որ ակտիվ եմ ոչ միայն Վանաձորը, այլ նաեւ հարակից բնակավայրերը ու հատկապես գյուղերը։ Բարև եք եկել բաց սենյակ։ Շնորհակալ եմ հրավերի համար, շատ շնորհակալ եմ։ Մաղթում եմ մեզ հաճելի զրույց։ Մենք վստահ ենք, որ կստացվի, որովհետեւ մինչ եթերը ես ու Ռաֆը փորձում ենք Աղոսյակը հիշել, հա։ Բազմապատման։ Մենդելևին դժվար, դեռ Մենդելևին չենք ասել, չէ՞ Ռաֆ։ Չենք ասել, չենք էլ հասնի մանավանդ դեպքում։ Այո։ Դավիթ, ինչի քեզ ուզում եմ միանգամից քեզնից սկսեմ։ Ինչի քեզ հետաքրքրեց մաթեմիկում, որ հասար, այսպես ասում են, Տիգրանի հետ միասին քայլում եք, այո։ Մաթեմիկի մասին իմացել ենք Facebook-յան հայտարարությամբ, իմացանք, որ Տաշիրից մինչև Վանաձոր այդ ամբողջ բնակավայրերը ընդգրկելով ընկեր Տիգրանը հավաքելու երեխաներ, որոնք շաբաթական 2 անգամ պետք է Վանաձորում իրենց գործունեությունը ծավալեն ու երեխաներին սովորեցնեն մաթեմատիկա եւ ծրագրավորում։ Պատերազմից հետո որոշ ՀԿ-ներ արդեն տենց ինչ որ խառը այդ process-ների մեջ էին, պատասխանատվությունը շատ դժվար էր դա մինչև վերսկսել, բայց ընկեր Տիգրանը մեր երևի թե բոլորից հույսն էր այդ ամեն ինչից հետո, այդ վատ իրավիճակից հետո, որ մենք պետքա մեզ ասենք սա դեռ վերջը չի, մենք պետքա դեռ ավելի զարգանանք, մենք դեռ չենք կորցրել մեր պետությունը, ամեն ինչ դեռ առջևում է եւ մենք ենք մեր պետության վաղվա ապագան, այո։ Շատ լավ։ Տիգրան, նախաբանը շատ խոստումնալից էր մեր զրույցի համար, բայց ես ուզում եմ պատմականորեն հետ գնանք, հա, դեռ պատերազմից առաջ էլ գնանք, այսինքն երբ ծնվեց մաթեմիկի միտքը, մաթեմիկ է պետք է մտածող, առաջ գնացող ու նաև ժամանակին համընթաց քայլող սերունդ։ Այո։ Անահիտ ջան, պետք է անկեղծ լինեմ, պատերազմից հետո ծնվել այդ ամեն ինչը, այսինքն այո, ես Չէ, միտքը ետ կար։ Միտքն էլ հենց միտքը պատերազմից հետո ծնվել, երբ բոլորս հասկանալի պատճառներով շատ վատ վիճակում էինք ու այդ ստրեսից, այդ անկարողությունից, չգիտեմ ասեմ, թե տխրությունից ասեմ, այդ միտքը ծնվեց, որ այո, ինչ-որ բան պետք է անել, ուղղակի նստել եւ տխրել կամ ուղղակի նստել եւ դարդանել չի լինի, ու հենց այդ միտքը ծնվեց, որ պետք է ամառային ճամբար իրականացնենք, Դավիթը որ ասեց, որ մեր հույսն է ընկեր Տիգրանը, ես էլ կասեմ հակառակը, իրանք են մեր հույսը, ու այդ ամառային ճամբարի ընթացքում այնքան հավես էր ու այնքան լավ անցավ, որ այդ ամեն ինչը շարունակություն ունեցավ։ Ինքը իհարկե այս տարիների ընթացքում ինչպես ամեն ինչը ժամանակի ընթացքում մաթեմիկը եւս փոխվել է ահագին, ինչ որ մեծացել է, ինչ որ նոր ծրագրեր ունի, իսկ իմ ուսուցչական կարիերան սկսել է 2016 թվականից Վահան գյուղից սահմանապահ դասավանդիր Հայաստանի միջոցով, ինչի համար շնորհակալ եմ շատ դասավանդիր Հայաստանի
որովհետև ես 30 տարեկանում վերջապես գտա այն մասնագիտությունը, որը ինձ երջանկացնում է։ Ես սովորել եմ ժողինստիտուտը, հաշվապահական հաշվառում աուդիտ, բայց երբեք չեմ աշխատել, որովհետև չեմ սիրում այդ աշխատանքը։ Գործունեության մասին խոսենք, մաթեմիկա ինչ գործունեություն է ծավալում, ավելի մանրամասն ներկայացնել։ Մաթեմիկի նպատակը, եթե շատ ժողովրդական լեզվով ասեմ, իր նպատակը մաթեմատիկայի պոպուլյարիզացիան է երեխաների շրջանակներում եւ նաեւ արժեհամակարգային հեղաշրջում անելու մեծ այտենց նպատակ ունի մաթեմիկը։ Այդ արժեհամակարգային հեղաշրջում ասվածը դրան եթե թույլ տաք անդրադառնամ, թե ընթացքում, մենք այս պահին ունենք բազմաթիվ խմբակներ, մենք առաջարկում ենք այս կամ այն առարկայի գիտակ մարդկանց, ովքեր մասնագետներ են, որում տարբեր ոլորտներում աշխատող մարդիկ են, ովքեր այս կամ այն առարկայի գիտակ են, առաջարկում ենք, ասում ենք, եկեք մեզ մոտ կամավորություն արեք, դարձեք կամավոր ուսուցիչ, եւ մենք խմբակ ենք բացում ու on-line դասեր են ունեն։ Եվ արդյունքում երեխաները այդպիսի մարդկանցից շատ ուժեղ արժեհամակարգ են որդեգրում։ Իրականում իրենք պարապում են մաթեմատիկա, բայց կուլիսներում լինում է պատասխանատվության բարձր զգացում, որը տեսնում են այդ կամավոր ուսուցչի մեջ, աշխատասիրություն, որը տեսնում են, կրթության միջոցով հաջողության հասնել, որը տեսնում են։ Այսինքն այդ մարդը, այդ կամավոր ուսուցիչը, այդ առաքինի հայը, այսպես ասած, ինքը մի հատ ռոլ մոդել է հանդիսանում այդ երեխաների համար, այդ 4 ամսվա կամ 6 ամսվա ընթացքում, որ իրանք այդ պարապմունքները անում են, իրանք տեսնում են մի հատ մարդու, ով իրենց պես ինչ-որ գյուղից է կամ փոքր քաղաքից է, ով աշխատել է իր վրա, հասել է հաջողության, բարձունքների հասել, որտեղ մեր մոտ այնքան տարբեր են այդ կամավոր ուսուցիչները։ Մենք ունենք օրինակ կամավոր ուսուցիչ, ով Վիգմորի HR ղեկավարն է, Վիգմոր կլինիկայի։ Մենք ունենք կամավոր ուսուցիչ, ով դպրոցի տնօրենն է։ Մենք ունենք կամավոր ուսուցիչ, ով շատ ուժեղ ծրագրավորող է։ Եվ այդպես շարունակ։ Նաև ունենք կամավոր ուսուցիչներ, ովքեր ուսանողներ են։ Եվ այդ երեխաները տեսնում են, որ կա մարդ, ով առանց իրենց ճանաչելու իր ժամանակը եւ իր էներգիան նվիրում է իրենց։ Եվ ամենահաջողված արդյունքը, որ մենք այս դեպքում ունեցել ենք, մեր աշակերտները, ովքեր ավարտել են արդեն եւ դարձել են ուսանող, իրենք են արդեն դարձել կամավոր ուսուցիչ եւ իրենք արդեն դասավանդում են այլ երեխաների։ Վստահաբար իրենք դա դժվար թե անեին, եթե հենց իրենց հանդեպ այդ ուշադրությունը ու այդ հոգատարությունը իրենք տեսած չլինեին։ Գաղափար ստեղծվեց մաթեմիկում դասավանդել երեխաներ, այսինքն դպրոցներում թերի ինչ-որ բաներ նկատվեցին, որ հետո գան երեխաները անհատական պարապեն, Վերք ավելի շատ ասենք այլընտրանքային, ավելի շատ ասենք հարթակ, երբ Դավիթը որ պատմեց, երբ որ մենք սկսում էինք ամեն ինչ, ես գնացել եմ դպրոցներ, տնօրեններին եմ հանդիպել եւ ասել եմ ունեք արդյոք երեխեք, ում դպրոցը չի հերիքում եւ իրենք ուզում են հավելյալ ինչ-որ աշխատել։ Այսինքն անկեղծ չեմ ուզում որևէ դպրոցի աշխատանքը թերագնահատել, այո, սակայն պետք է անկեղծության համար ասեմ, որ նաեւ թերություններ ունենք որոշ դպրոցներում։ Դա գաղտնիք չի եւ ես մեծ բան հայտնագործություն արած չեմ լինի, որ այդպես ասեմ։ Եվ իրականում երբ որ ես եմ դասավանդել, իսկ ես դասավանդել եմ քիչ չի երևի 5-6 դպրոցում, այսինքն անընդհատ ինչ-որ տարբեր գյուղեր, տարբեր դպրոցներ, եւ հետո ես կատարել եմ հարցումներ, ասենք հարցումների օգնությամբ, որը անանուն է եղել, ուղղված է եղել աշակերտներին, եւ պարզվում է, որ շատ երեխաներ բուլինգի են ենթարկվում, թե ուսուցիչների կողմից, թե իրենց հենց հասակակիցների կողմից, օրինակ մենք շատ օրինակներ ունենք, երբ տղա երեխան սովորող է, բայց ընկերները ասում են, դու ղզիկ չես, ինչ ես սովորում։
Այս մի դեպք։ Երկրորդ դեպքը, երբ որ ուսուցիչը երեխային ասում է դու դեբիլ ես, դու ոչ մի բանի չես հասնում։ Այս շատ տարածված է։ Այո։ Իսկ մենք ինչ ենք ասում, առհասարակ ես մտածում եմ, որ եթե օրինակ մենք այս 4-ով վաղը գնանք մարզադահլիճ, ես կարող եմ բարձրացնել 30 կիլոգրամ, դուք կարող եք բարձրացնել 60 կիլոգրամ, ինձանից 2 անգամ ավելի շատ, մեր ընկերը կարող է 100 կիլոգրամ բարձրացնում, բայց դա մեր կարողությունն է, այդ պահին մեր ֆիզիկական վիճակն է։ Ես եթե 30 կիլոգրամ եմ բարձրացնում, դա չի խոսում նրա մասին, որ 1 ամիս հետո ես չեմ կարող բարձրացնել 100 կիլոգրամ։ Այո։ Պետք է ընդհանրապես մեթոդը այնպեսին լինի, որ այդ 30-ը բարձրացնեմ որոշ ժամանակ, հետո 35-ը բարձրացնեմ որոշ ժամանակ։ Իսկ մենք դպրոցներում հաճախ բախվում ենք խնդրի, երբ որ օրինակ 10-րդ դասարանի երեխան անցնում է 10-րդ դասարանի թեմաները, բայց ինքը կարիք ունի 5-րդ դասարանի թեմաներից սկսելու։ Եվ էսա նաև տարբերությունը, որ մենք մեր խմբակներում եթե 10-րդ դասարանն է, ապ չունի մեր մոտ։ Մենք պետք է անպայման նաև տեսնենք այդ երեխան ինչ մակարդակի է։ Եթե իր հետ կարիք կա բազմապատման ալուսակից սկսելու, ասես շատ պրիմիտիվ բան ասեմ, մենք պետք է սկսենք ըտեից իր հետ։ Այսինքն այս ինքնանպատակ չի եւ այս մասով երեխեքը իրենց բավականին կոմֆորտ են զգում մեր խմբակներում։ Եվ էլի լիքը բաներ կա, էլի որ խոսեմ շատ երկար խոսեմ, ինքը շատ հավես է։ Մենք խմբակները սկսել ենք հենց Արցախի երեխաների հետ, ամենասկզբից, երբ որ այնտեղ պատերազմ էր, հետո բլոկադաներ, հետո նորից պատերազմ ու ի սկզբանե գաղափարը հետևյալն էր, որ կրթական իրավունքը խախտվում է այդ երեխեքի, ու մենք փորձում ենք այդ կրթական իրավունքը վերականգնել եւ իրենց ակադեմիական աճը գոնե հենց անենք, որ չնվազի եւ մոտավորապես 500 երեխա միացել էին եւ on-line խմբակների էին մասնակցում, չնայած ինտերնետը անընդհատ խափանումներով էր աշխատում, վատ էր աշխատում եւ այլն, բայց մենք մի հատ հետաքրքիր բան նկատեցինք, մենք այս ամեն ինչը սկսել ենք ակադեմիական աճ ապահովելու համար, Արցախի երեխաների համար։ Եվ հետո մեզ նամակներ են գալիս այդ նույն երեխեքից եւ իրանց ծնողներից, որ երեխան հուզական շատ ծանր վիճակում է եղել, այդ ուսուցիչը իր հետ հոգեբանական շատ լուրջ աշխատանք է տարել։ Ու երեխան նորից սկսել է հավատալ, որ լավ է լինելու ամեն ինչ։ Երբ երևի հենց ամենակարևորն էր այդ։ Հենց ամենակարևորը այդ հատվածն է, այսինքն երեխաները դառնում են ավելի ինքնավստահ։ Մասնագիտական կողմնորոշման ինչ-որ տարեր են գտնում այդտեղ, չգիտեմ, խորհրդակցում են, իրենց այդ կամավոր ուսուցիչը ասում է, ես կարող ես դառնալ, այ դուք մոտ էսա լավ ստացվում, այնա լավ ստացվում, ու ավելի մեծ երազանքներ են իրենց առջև դնում, նպատակներ են իրենց առջև դնում, սկսում են իրենց ուժերին հավատալ, եւ սա է այդ արժե համակարգային հեղաշրջումը, որ մենք ասում ենք, որ 4 ակադեմիական մասը իհարկե ինքը կարևոր է ակադեմիականը, բայց ինքը երկրորդական է։ Առաջնայինը երեխայի աշխատասիրությունն է, երեխայի հոգեկան առողջությունն է, երեխայի իր ուժերին հավատալն է, նպատակ դնել այդ նպատակին հասնել, ազնվություն, պատասխանատվություն, չէ՞ որ դրանք են առաջնային, հետո նոր այդ որ ասում են սինուս, կոսինուս եւ եռանկյունաչափությունը, ֆունկցիաները, ցանցիալները եւ այլն։ Ում է պետք այդ ամեն ինչը, մենք ասում ենք այդ ակադեմիական մասում է պետք, եթե չկա արժե համակարգային։ Իսկ արժե համակարգայինը ինքը բազմաթիվ ճյուղեր ունի, կա անհատական արժե համակարգ, կա հոգևոր արժե համակարգ, բարոյական արժե համակարգ, ազգային արժե համակարգ, եւ սրանք սա ուժեղացնելը դա մի օրվա եւ երկու օրվա գործ չի, եւ չես կարող ընդհանրապես նստել երեխայի դեմը եւ ասել նայ կա այսպիսի արժե համակարգ, այսպիսի դու պետք է լինես պատասխանատու, աշխատասեր, հայրենասեր եւ այլ եւ այլ։ Դա պետք է լինի ինչ-որ գործընթացի արդյունքում այդ երեխան պետքա տեսնի այդ ամեն ինչը, ինքը դրա մեջ լինի։ Դավիթ, քեզ ամենաշատ ինչն է դուր գալիս մաթեմատիկում։ Երևի թե ընկեր Տիգրանը։ Որովհետև եթե ինձ 4 տարի առաջ հարցնեին ով է ընկեր Տիգրանը, ես կասեի մաթեմատիկայի ուսուցիչ, ասեին ինչ անում, կասեի օգտմա գտնենք x-ը։ Բայց հիմա երբ որ հարցնան, ես կասեմ ընկեր Տիգրանը սովորացնում է ինչպես սիրել հայրենիքը։
ոչ թե մաթեմատիկա։ Դա էլ է X-ի պես Իսկ մի մենք բան։ ապագայում կտեսնենք քեզ ուսուցչի կարգավիճակում մաթեմատիկայի կամ ծրագրավորման։ Դժվար է այդ հարցին պատասխանել, այս բան Բայց դու էլ հստակ հոգնես, որոշում հա, չունեմ։ գտնելու։ Իհարկե։ Բավականին ակտիվ են եւ գիտելիքի առումով շատ ավելի բարձր ձողում գտնվում են գյուղական համայնքների երեխաները։ Թե պատասխանատվության տեսանկյունից կարող եմ ասել, ուզում եմ հասկանալ նաեւ գյուղականում մաթեմատիկի նկատմամբ ակտիվությունն է մեծ, թե քաղաքային բնակավայրերի երեխաներն են ավելի շատ հետաքրքրված։ Դե մենք ի սկզբանե որոշել ենք, որ Երևանից դուրս ենք անում, որովհետև մենք մտածում ենք, որ Երևանում բավականին հնարավորություններ կա երեխաների համար, ոչ թե նրա համար, որ մենք տարբերություն ենք դնում Քավլիցի, Երևանի երեխաները, թե Վանաձորի, թե Կուրթանի, բոլորը թե Արցախի, թե Ջավախքի, եթե նշեմ, որ նաև Ջավախքի երեխաներն են միացել մեզ, ի ուրախություն բոլորիս, մենք բացարձակ տարբերություն չենք դնում, իրենք բոլորը մեր երեխաներն են, բոլորին հավասարաչափ սիրում են, բայց Երևանում հնարավորությունները շատ ավելի մեծ են, նաև եթե համեմատենք Վանաձորը եւ, չգիտեմ, օրինակ Բլագադարնոյի համայնքը, որտեղ եւս ես դասավանդել եմ, Վանաձորում են հնարավորությունները շատ մեծ։ Դրա համար միշտ ոնց որ փորձում ենք ավելի շատ առաջնահերթություն տալ այն երեխաներին, ովքեր գյուղական համայնքներից են եւ փորձում են որևէ խմբակում ընդգրկվել։ Դե եթե ասենք Վանաձորի երեխան ուզենա որևէ խմբակում ընդգրկվի, ոնց ուզում լինի որևէ կազմակերպություն, որևէ անվճար ինչ-որ դասապրոցես կսկսի եւ ինքը գնա կմիանա այդտեղ։ Բայց օրինակ Բլագադարնոյում տարիներով երեխան կարող է սպասել եւ այդպիսի հնարավորություն չունենա։ Ես ընդեր եղել եմ Արմատի խմբավար նաեւ եւ որ պահին արդեն ստիպված է եւ ուրիշ տարբերակ չունի եւ դուրս եմ եկել, այսինքն թողել եմ Արմատ ինժեներական լաբորատորիան այնտեղ մինչև այսօր արդեն 3 տարի է այնտեղ Արմատի խմբավար չկա եւ այդ երեխաները ինձ գրում են ասում են ընկեր Տիգրան ջան, բա երբ կլինի մեր Արմատի խմբավարը եւ ես այդ հարցին չեմ կարողանում պատասխանել։ Այսինքն այդ խնդիրը ամեն դեպքում այսօր կա, որ գյուղում երեխաները ունեն ավելի քիչ հնարավորություն, քան քաղաքներում։ Եվ մենք այդ հնարավորությունն ունենք, այդ բացն ենք փորձում ինչ-որ ձև լրացնենք եւ նաեւ ինչպես ասացի, մենք ծանոթացնում ենք երեխաներին այնպիսի մարդկանց հետ, այնպիսի կամավոր ուսուցիչների, դեպ այդ կամավոր ուսուցիչները մեր մոտ անպայման վերապատրաստում են անցնում, որովհետեւ իրենցից շատերը դասավանդման փորձ որպես այդպեսին չունեն, մեզ մոտ դա պարտադիր չի, այդ վերապատրաստումը անցնելուց հետո նոր սկսում են երեխաների հետ աշխատել եւ այդ երեխաները ինչ որ կերպ փորձում են նմանվել այդ մարդկանց։ Մենք այլընտրանք ենք առաջարկում երեխաներին, շատ խորը գյուղի երեխան, ով շատ մարդ չի տեսել, իր համար, չգիտեմ, ռոլ մոդելը կարող է, չեմ ուզում ինչ-որ անուններ տամ, բայց կարող է ռոլ մոդելը դա ուղղակի իր հարևանն է, ով խոպան է գնում, գումար աշխատում գալիս։ Շատ լավ մարդ է, բան չունեմ ասել։ Բայց մենք ուզում ենք մեր երեխաները բոլորը դառնան խոպանչի, այսինքն գնան Ռուսաստան գումար աշխատեն, հետ գան կամ այնտեղից ուղարկեն, դա խնդիր է, լավորից չեն գնում այդ մարդիկ։ Եվ մենք փորձում ենք մեր երեխեքին ասել, որ ձեր երկրում կան լիք հնարավորություններ, այ տեսեք, ընկեր Սիլվա, ստեղ է, աշխատում է, լավ վաստակում է, կրթության միջոցով, ինքն էլ է գյուղից, հասել է բարձունքի եւ ինքը այսօր քեզ օգնում է։ Ասում է գաղտնիքները, պետք է լինես այսպեսին, պետք է լինես այնպեսին։ Այդ բանաձևը ինքը աշխատող է։ Ինչ խնդիրների եք բախվում։ Գուցե նաև կարծրատիպային կամ չգիտեմ, որ արդեն արմատացած է նաև հենց մեր կրթական համակարգում։ Փորձում եք ձեր այլընտրանքային ուղեցրով լուծել այդ հարցը։ Վերջերս մենք հարցում էինք արել եւ երեխաներից շատերը պատասխանում են, որ խնդիրներից նշում են այն, որ իրենց համար շատ կարևոր է, որ ուսուցիչը բացատրի ավելի հեշտ հասկանալի լեզվով։ Այս մի խնդիր, որ այսինքն երբ որ ուսուցիչը բացատրում է ավելի բարդ, երեխան այդ պահին չի հասկանում եւ դրանից հետո 1, 2, 3 անգամ չհասկանալուց հետո երեխան սկսում է ուղղակի բլոկ անել այդ առարկան, օրինակ մաթեմատիկան, եւ իր համար մաթեմատիկան ինքը իրեն մտածում է, որ մաթեմատիկան իրանը չի։
Վերջ, սա իմը չի։ Մեկ անգամ բացատրեց չհասկացա, ուրեմն սա իմը չի։ Բայց իրականում իմ ասածս, երբ որ ասացի, որ այդ քաշի օրինակը որ բերեցի, իրականում պետքա նման երեխաների դեպքում պետքա նշածողը մի քիչ իջեցնել, այսինքն միշտ կա հեշտացնելու տարբերակ։ Այս մի խնդիր։ Երկրորդ մոտեցումն է, հա, կներեք, այսինքն մոտեցման խնդիրն է դա նաև կրթական կրթությանը վերաբերվելու մոտեցման։ Մոտեցում ասենք, մեթոդաբանություն ասենք, եթե դրանք նույնն են, Մեկ բան է իմանալը, մեկ բան է կարողանաս մատուցես իմացել երեխաներին հասկանալ։ Հաջորդը մեր երեխաներին դեռ վիրավորում ենք։ Երբեմն մեզ թվում է մենք չենք վիրավորում, բայց մենք շատ խորը վիրավորում ենք։ Այսինքն վիրավորելը պարտադիր չի, որ ես վիրավորական բառ ասեմ։ Ես կարող ինչ-որ լավ, բացահայտ լավ վերաբերմունք ցույց տամ այն մյուս երեխային մի քիչ ավելի արհամարհական վերաբերմունք ցույց տամ եւ ինքը դրանից վիրավորվի, ես իրան վիրավորեցի։ Եվ ուսուցիչը պետք է շատ զգուշ լինի, որ այդ հավասարությունը պահի։ Ու կապ չունի այդ երեխեքի ծնողների հետ ինքը ինչ հարաբերություններ ունի։ Երբ որ դու մտար դպրոց, դու մտար դասարան, պետք է ուսուցիչը ամբողջությամբ մի կողմ դնի ու երեխեքին բոլորին միարջինի։ Մենք գյուղական վայրերում մենք այդ խնդիրը ունենում ենք, որովհետև գյուղական վայրերում հիմնականում ուսուցիչները լինում են հենց գյուղից ու հարևաններ են լինում իրենք։ Այսինքն դպրոցից դուրս իրենք հարևան։ Ու իրանց երեխաները դասարանում նույն սով։ Եւ երբեմն այդ ուսուցիչը կարող է այդ հարևաններից մեկի հետ լավ չի։ Ու երբ որ այդ հարևաններից մեկի հետ լավ չի, այդ անդրադառնում է այդ իր հարևանի երեխու վրա։ Դա քաղաքում էլ կա դա։ Քաղաքում էլ կա։ Այո։ Դե ես ինչ տեսել եմ, ես եմ ասում։ Իմ ծնողներն են ուսուցիչ, բայց դեռ տես խնդիր չի եղել։ Ուսուցիչ շատ քո ծնողներն ուսուցիչ են։ Մեզ ամբողջ թաղամասը ուսուցիչներ են։ Այո։ Մեկ էլ եւս խնդիր, մենք երբեք չենք, երբեք ասելով մի քիչ սխալ կլինի, բայց ես օրինակ շատ քիչ եմ նկատում, որ ուսուցիչները փորձեն հոգեկան աշխարհ երեխեքի ուսումնասիրել։ Ես այս վերջերս եմ այդ ամեն ինչի մեջ մի քիչ խորացել, ես եւս այդ ուսուցիչներից մեկն եմ, ով շատ չէր խորանում այդ ամեն ինչի մեջ, այսինքն ինչա զգում է երեխան, ինչ զգացմունքներ ունի, ինչա կատարվում իր ներսում, ինչն է իրեն տխրեցնում, ինչն է իրեն ուրախացնում։ Սա այնքան կարևոր է, սա կոչվում է social emotional learning, SEL։ Եվ աշխարհում շատ լայն կիրառում ունի արդեն, այսինքն երբ որ սոցիալ հուզական ուսումնառության վրա է հիմնված լինում դասերը, այդ երեխեքը ավելի ակադեմիական մասով 11-12% աճ են գրանցում, այսինքն ավելի լավ են սովորում։ Այս ապացուցված բան է, ու այս վերջերս ես փորձեցի երեխեքի հետ մի հատ վարժություն անել, տեն շրջանակ կազմեցինք, եւ ինձ հետաքրքիր բաներ բարձրացին ինձ համար իմ աշակերտներից, որ օրինակ ասենք աշակերտ ունեի, որ ինձ թվում էր ինքը շատ սառը մարդ է, բարձրացած ինքը շատ էմոցիոնալ մարդ է։ Ու երբ որ ուսուցիչը փաստորեն իր աշակերտներից որևէ մեկին ճանաչում է որպես սառը մարդ, բայց իրականում ինքը շատ էմոցիոնալ է, ոնց կարող եմ ես իրան ինչ-որ բաներ տալ, էլի։ Չեմ կարող, չէ՞։ Այսինքն ես չեմ ճանաչում այդ երեխան։ Ու սա խնդիրը պետքա ճանաչել, պետքա շատ լավ ճանաչել։ Օրինակ, ես չգիտեի, որ այդ իմ երեխեքից մեկը խելագարի աստիճան ընկերասեր է։ Ընկերոջ համար ամեն ինչի պատրաստ է։ Ու այդ ամեն ինչը տենց պարզվեց, պայտակ, չգիտեի, որ այն մեկը իմ սիրած ֆիլմն է սիրում։ Գիտեի, որ այն մեկը իմ սիրած սպորտաձևն է սիրում։ Դա նաև կապում է։ Ինչ որ ընդհանուր բաներ կա իմ ու այդ երեխեքի միջև, որոնք ես սեպտեմբերից ես կողմ նոր եմ բարձել, էլի։ Մեր հեռուստատողներին տեղեկացնենք նաև, որ կրթությունը անվճար է եւ ովքեր կարող են ձեզ ինչպես կարող են ձեզ գտնել, միանալ եւ Ես վստահ եմ այդ հարցի համար։ Այդ հարցի համար շնորհակալ եմ։ Մենք Facebook-յան էջ ունենք, Facebook ունենք, Instagram ունենք, Mathemic ՀԿ, հենց այդպես էլ գրվում է։ Կարող են հետևել էջին, գրել էջին, Telegram-ով էլ ունենք
էլի նույն անվան տակ ալիք ունենք եւ այդտեղ մենք հայտարարությունները տարածում ենք, երբ որ արդեն խմբակների ընդունելությունը բաց է լինում, մենք այդտեղ տարածում ենք հայտարարություն, մտնում են, լրացնում են եւ բոլոր երեխաների համար ապահովում ենք միակ խնդրանքը ծնողների, եթե պետք է երեխաները դիմեն, ծնողները պետք է շատ ուշադիր լինեն, որ երեխաները չբացակայեն։ Սա մեր ամենացավելի է, տեսեք, ասում եք ինչ խնդրի եք բախվում, երբեմն մենք բախվում ենք հենց այս խնդրին։ Խնդիրը հետեւյալն է։ Մենք ունենում ենք շատ պատասխանատու երեխաներ եւ ունենում ենք հակառակը։ Երեխաներ, ովքեր չեն դրսևորում այդքան էլ պատասխանատվություն, եւ այդ երեխաները գալիս են եւ զբաղեցնում են այլ երեխաների տեղ, որովհետեւ մենք մշտապես ունենք ուսուցիչների կարիք ավելի շատ, քան երեխաների կարիք, այսինքն երեխաները ավելի շատ են դիմում, քան կամավոր ուսուցիչներ են դիմում մեզ։ Եվ այն երեխաները, ովքեր գալիս են եւ 1-2 պարապմունք մասնակցում են, 2 պարապմունք չեն մասնակցում, հետո 2 պարապմունք նորից մասնակցում են, այդ երեխաները փաստորեն տեղ են զբաղեցնում եւ ստիպված մենք այլ երեխաների բաց ենք թողնում, հա։ Խնդրանքս է դա, որ ուշադիր լինել, երեխաները մի բան եթե սկսում են, թող հասցնել ավարտին, եւ կյանքում սա իրենց մոտ բնավորության գիծ դառնա, դա շատ կարեւոր է։ Այո, հենց այդ բնավորության գծի մասն էլ ուզում եմ Դավիթից իմանալ։ Ինչ փոխեց մաթեմիկը։ Ինչպիսին էիր դու ու երբ որ արդեն սկսեցիր լինել մաթեմիկական, հա։ Ինչ փոխեց, ինչ տվեց քեզ։ Եսի առումով նկատում։ Եսի առումով եսը դարձավ մենք։ Դա ամենակարևորն էր երևի թե։ Պատասխանատվություն որոշ չափով ունեի, բայց այդ ամեն ինչին մոտենալի, երբ որ տեսնում էի Ինկեր Տիգրանը ինչ է անում, ամեն օր ցած գալիս էր երեխեք ջան, եկեք, ով ինչ ունի, քո մոտ ինչը չեղավ, հրաբերան ենք, ստու սպաս, դասի վերջում ասենք քո այդ առանձին կանենք, բան ինքը կարար չասեր, թողնենք հաջորդ դասին, ինչպես մնացած տեղերում, բայց չէ, սա անենք, անցնենք առաջ, անենք, եթե անում ենք, անցնում ենք առաջ, նշանակում է դա 100%-ով երեխան գիտի, այդպիսն էր, ու ես էլ հիմա ինչ-որ պետք է անեմ ու առաջ անցնեմ, եթե առաջ անցա, ուրեմն դա իմ մոտ 100% եղել է։ Իսկ խստության առումով մաթեմիկում խիստ են։ Խիստ չակերտավոր ասած, խիստ են։ Ահա, բայց դա ավելի շատ խստություն չի։ Տեխնիկը չի։ Չէ։ Խստությունը խիստ են առումով, որ չպետք է երեխան բացակայ, դա նաև խստություն է։ Խստություն, պայման, նախապայման, նաև դա վարքագիծ է ձևով մեր մեջ, որ պետք է լինենք պատասխանատու, դասերին միանանք, եթե չենք միանում, պետք է ինչ-որ եսի շատ կարևոր գործը, կարևոր եմ այդ կրթական համակարգի այդ մի մասից ու ասեմ չէ, այսօր ես բանը չեմ սովորի, կգնամ այն մի բանը անելու։ Պետք է այդ ամեն ինչ մենք հասկանանք, որ նա առաջնային, որը երկրորդական։ Շատ լավ։ Առաջիկա ինչ ծրագրեր ունեք մաթեմատիկայի հետ կապված, ինչ նպատակներ։ Մենք միշտ խոսեցինք խմբակներից, բայց ես մոռացա նշել, որ մենք նաև մեկ այլ ծրագիր ունենք։ Այս խմբակները ինքը կամավոր ուսուցիչների արդյունքում գոյացած ծրագիր է, բայց մենք ունենք նաև օֆլայն դպրոց, որը կոչվում է Mathemagic եւ որը գործում է Վահագնի գյուղում։ Այսինքն Վահագնի գյուղի երեխաները հնարավորություն են ունենում արդեն 2 տարուց ավել մաթեմատիկա եւ անգլերեն խմբակի մասնակցել, այս պահին միայն անգլերենն է գործում, ընթացքում ես հուսով եմ, որ նաեւ մաթեմատիկան կվերականգնվի։ Մենք այնտեղ եւս ունենում ենք կամավորներ, դեպի հայք ծրագրի կողմից ուղարկված, ովքեր գալիս են եւ նույնիսկ այս վերջերս մենք ունեինք հայ կամավոր Ամերիկայից, ով այնտեղ դասավանդում է ամերիկական դպրոցում եւ հայերեն չգիտի։ Եվ այդ տղան եկավ, մեզ դեպի հայքի աղջիկները ասացին, խնդրի չեք բախվի, որ մենակ անգլերեն մաթեմատիկա դասավանդելու երեխեքին, ասաց չէ, հենց դա մեզ այդպես մի բան է պետք, որովհետեւ այդ երեխեքը արդեն տևական ժամանակ անգլերեն են ասնում, եւ լամյատ մենք հետ տեսնենք, էլի ոնց ենք իրենք։ Բավականին լավ ստացվեց, շատ հավես ստացվեց, ոչ թարգմանին չի կարիք ա եղել, ոչ բան, այդ մի ամիս այդ տղեն եկավ դասավանդեց։ Ես նաև
Առիթից օգտվելով ուզում եմ ասել, որ մենք խնդիրներից էինք խոսում, այս պահին ես մտածում էի, մենք խնդիրը մեր հետևյալն է, որ այո հնարավորություններ այս պահին շատ կազմակերպություններ տարբեր հնարավորություններ են տալիս եւ իրականում տեսեք Դավիթը կամ Դավիթի պես տղաները, աղջիկները մեզ գտնում են կամ մեզ են գտնում կամ այլտեղ ինչ-որ այլ հնարավորություն են գտնում, բայց մենք խնդիր ունենք այն հազարավոր երեխաների հետ կապված, ովքեր բացարձակ հետաքրքրված չեն։ Եվ ոչ մի բանով հետաքրքրված չեն այդ երեխեքը։ Այս դեպքում այդ երեխեքի ծնողներին եմ ուզում դիմել, որ եթե դուք տեսնում եք, որ ձեր երեխան որևէ բանով հետաքրքրված չի եւ անհանգիստ եք, որ իր ապագան կարող է մշուշոտ լինել, Աստծո սիրո ես այդպես չեմ ցանկանում, սա ուղղակի ինչ-որ փաստերն են ֆիքսում, էլի։ Գիտեմ, երեխայը փողոցում անընդհատ կամ երեխայը սխալ ճանապարհով է գնում։ Այ փորձեք ձեր երեխային համոզել, երբեմն նույնիսկ ստիպել, որ մասնակցի որևէ խմբակում, եւ դա կարող է բեկումնային լինել թե իր ճակատագրի համար, թե իր կյանքում։ Ինձ համար թող ների Դավիթը ու Դավիթի պես լավ մեր երեխեքը, ինձ համար այդ ձև երեխեքին օգնելը մի քիչ ավելի կարևոր է, որովհետեւ Դավիթը ինքը մեծացել է այնպիսի ընտանիքում, մանկավարժների ընտանիքում եւ ստացվել է այնպես, որ ինքը ասած մեր լեզվով ասած պրպտացող երեխա է։ Եվ ինքը գտնելու էր անպայման, մենք չլինեի մի ուրիշ տեղեր գտնելու։ Ես ուզում եմ դուրս գամ այն տղաների, հիմնականում տղաների եւ նաեւ աղջիկների վրա, ովքեր ոչ մի բանով չեն հետաքրքրված բացի հեռախոսներից։ Մենք ունենք շատ մեծ խնդիր կախվածություն հեռախոսներից եւ խաղերից։ Դրա արդյունքում մենք ունենք հոգեկան լուրջ խնդիրներ երեխաների մոտ, սա երբ որ սրա մասին ես ասեմ եւ դուք հեռարձակեք, լիքը ծնողներ դա լսելու են եւ ասելու են վայ մեր մոտ էլ կա այդ խնդիրը։ Եվ այդ ինչ-որ կերպ փորձենք լուծել։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Ենք կարևոր օգտակար զրույցի համար։ Ես էլ եմ Եթե շնորհակալ։ կա ինչ-որ ամփոփիչ խոսք, խնդրեմ, տեսախցիկը ուղիղ ձեզ է ֆիքսում։ Հա, դեր։ Այո։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր կամավորներին, դուք հրաշք եք, դուք շատ մեծ գործ եք անում, ես ընդհանրապես տվել եմ գաղափար, իսկ դուք այդ գաղափարը առաջ տանողն եք, շնորհակալ եմ, շատ եմ սիրում բոլորիդ, գրկում եմ բոլորիդ եւ շատ շնորհակալ եմ մեր նաեւ երեխաներին, ովքեր մեր սպասելիքները եւ իրենց կամավոր ուսուցիչների սպասելիքները արդարացնում են եւ նաեւ շնորհակալություն ծնողներին, որ թույլ են տալիս իրենց հրաշք երեխեքի հետ աշխատել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Դավիթ ջան դուք։ Եվ նաև կներեք նաև մեր հովանավորներին, չէ՞ որ մենք ունենք նաև հովանավորներ, շնորհակալ եմ նաև մեր հովանավորներին, կներեք որ վերջում նշեց։ Դավիթ ջան։ Մի դրվագ ասեմ ու ամփոփեմ, օրինակ վերջում սկզբում երբ որ իմացա որ Գալատաշիից գնալու է Վանաձոր այդպես տրանսպորտը երեխաներին հավաքելու են, ասեցի ես էլ եմ ուզում ես ինչ խմբակում ներգրավեմ, ասեցին այո լավ կարող ես ներգրավել, ընկեր Տիգրանին դիմենք, ասենք որ գյուղից դու ու դասընկերուհիս էինք, ներգրավեք, կան ձեզ վերցնենք գնանք, բայց սպախվեցինք մի խնդրի, որ ընկեր Տիգրանն ասեց հնարավոր չի, որ տրանսպորտը գա, եթե աշխարհական դիրքը նայենք մեր գյուղի, հենց այդ ճանապարհի վրա չի, մոտավորապես 7-8 կիլոմետր շեղմա ճանապարհից ու հնարավոր չէր, որ տրանսպորտը գար մեզ վերցներ տաներ։ Մենք ասացինք ոչինչ, տրանսպորտը չի կարա գա, մենք գնանք տրանսպորտի մոտ։ Ու այդպես գնացինք, մենք էինք հասնում տրանսպորտի մոտ, որ գանք ու սովորենք։ Ու այդ ամեն ինչը ավելի շատ մեր ծնողներն էին մեզ ասում, որ այսպես պետք է անել։ Չենք հասկանում ինչի, ասում ենք դե լավ գնալու ենք հասնենք, շաբաթը 2 անգամ Վանաձոր գնալ գալ, մի քիչ անիմաստ բան չի, բայց չէ, այդպես չէր։ Ու հասկացանք, որ եթե ինչ-որ մեկը ուզում է ինչ-որ մի բան անի, ամեն դեպքում ինքը շատ հնարավորությունների առաջ կանգնած, մանավանդ
21-րդ դարում։ Օրինակ այն ժամանակ չկար on-line դասեր, հիմա կա մաթեմատիկա on-line դասեր ունի, ոչ միայն offline, այլ նաև online։ Եթե այդ հնարավորությունը այն ժամանակ լիներ, միգուցե ես չիմանայի մաթեմատիկի մասին, չկայես է ավելի լավ չի ստանես միանգամից միանամ, բայց շատ լավ էր որ չկար ու 7 կիլոմետր Դու տալիս դուս ես։ Քայլեց բայց ասանք ու մաթեմատիկը միշտ բաց է բոլորի համար, անկախ տարիքից ու անկախ նրանից թե ինչպես իրավիճակում ես դու, այդ ամեն ինչը ընդհանրապես կարևոր չի։ Մաթեմատիկը ունի այնպիսի երեխաներ, ովքեր ունեն տարբեր խնդիրներ, բայց բոլորն իրար հավասար են, բոլորն ունեն նույն իրավունքները ու նույն պարտականությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ մեր հեռուստատողներն էլ ֆիքսեցին, թե ինչքան ճիշտ եւ խելացի է մտածում Դավիթը եւ վստահ եմ, որ դա նաեւ մաթեմատիկի ծրագիրն է։ Ես կներեք ուզում եմ նաև ավելացնել, որ մենք ունենում ենք նաև բուհ ընդունվող երիտասարդներ, այո, աբիտուրիենտներ, չգիտեմ ոնց են ասում, հայերեն բառը ոնց է աբիտուրիենտի։ Լավ, մի խոսքով։ Մենք ունենում ենք նաև դիմորդներ, այո, դիմորդներ ենք ունենում եւ մինչեւ հիմա դեռ չի եղել այնպիսի դիմորդ, որը չընդունվի համալսարան եւ այդ ամեն ինչ անվճար։ Եվ սա շատ է օգնում նույն այդ երեխաների ծնողներին, որովհետեւ ուսանող դառնալուց հետո շատ մեծ բեռ է այնտեղ տուն վարձել, վճար եւ այլ եւ գոնե մինչեւ ընդունվելը ծնողները այդպեսի, ասենք, կրկնուսուցին գումար չեն տալիս եւ մեր մոտ երեխեքը լիարժեք կարող են հայոց լեզու, մաթեմատիկա, անգլերեն, քիմիա, կենսաբանություն այդ առարկաներից որևէ մեկը խմբակում ընդգրկվել, սովորել եւ ընդունվել իրենց ցանկության իրենց ցանկացած համալսարան։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեղներ, ես մեկ անգամ ձեզ մաղթում ենք բուրըն ընթաց, լավ հաջողություններ, ձեռքբերումներ եւ թող այն նշածով ողջել եք անպայման հաղթահարած։ Շնորհակալություն։ Իսկ դուք մնացեք մեծ հեռուստատեղներ, մենք կհանդիպենք քիչ անց եւ պետք է անպայման սովորել, զարգանալ, կրթվել, քանի որ այլ տարբերակներ պարզապես չկան։ Իսկ ես ուզում եմ իսկապես ողջունել մաթեմատիկի բոլոր կամավորներին, որովհետև մեկ այլ բան է, որ դու ցանկանաս, մեկ այլ բան, երբ կողքիդ քո ցանկությունը կիսողներ կան։ Շնորհակալություն։ Շնորհ ասացիք, շնորհակալ եմ։ Մնացեք։ Շնորհակալեք դիտել ֆորտուն, ալիքը չփոխեք Անահիտը ձեզ կկարոտի։ Ես էլ նենց ոչինչ կկարոտեմ։ Դու հեռացար օտարապեր մնացի ես միայնակ առանց թվեր գնացիր հեռու ես մնացի միայնակ գնացիր ու չասացիր մնաս բարով Պարզ երկինքն է քեզ գիտարել Արևը լուր կժպտա իմ կյանքի Կհամարեմ, որ դու հեռվից Լուր կժպտաս նորից Պարզ երկինքն է քեզ Ժպտաս նորից Ու թե մի օր մենք հանդիպենք Այս նույն խաչվող ճանապարհին Հիշիր հոգիս, որ մենք միասին հանդիպել ենք այս նույն աշխարհում Կհանդիպենք մենք նորից այդ աշխարհում Պարզ երկինքն է քեզ գիտարել Արևը լուր
կժպտաս նորից Պարզ երկինքն է քեզ գիտնարել Արևը լուր կժպտա իմ կյանքի Կհամարեմ, որ դու հեռվից Լուր կժպտաս նորից Լուր կժպտաս նորից Պարզ երկինքն է քեզ գիտնարել Արևը լուր կժպտա իմ կյանքի Կհամարեմ, որ դու հեռվից Լուր կժպտաս նորից Լուր կժպտաս նորից Լուր կժպտաս նորից Ինձ սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսված էր այսքանը։ Շնորհակալություն մեր բոլոր հեռուստադիտողներին Հայաստանում եւ Հայաստանի դուրս բնակվող մեր բոլոր հայրենակիցներին։ Մի օր վերադարձեք տուն, էլի։ Եկեք վերադարձեք, դիտեք, շփվեք, քանի որ Հայաստանում ամեն ինչ շատ լավ է, ասել է թե։ Ես ուզում եմ ողջունել մեր բոլոր հեռուստադիտողներին, ովքեր մեր հաղորդումները դիտում են Հայաստանի սահմաններից դուրս։ Ես գիտեմ եւ նաեւ մենք ստանում ենք արձագանքներ, որ դուք ասում եք, որ կարոտն է կառնում ձեր սիրելի մարզից հատկապես, որովհետեւ այո մենք գտնվում ենք Գլորիում, բայց մենք հասանելի ենք ամբողջ Հայաստանում։ Եթե դուք ունեք Ovio, եթե դուք ունեք Team Telecom եւ եթե դուք ունեք Ucom բջջային օպերատորների հեռուստատեսային հասանելիությունը։ Առհասարակ համացանցի եւս կտամ հնարավորություն, որպեսզի մեր հաղորդումները դիտեք, ինչպես նաեւ կաբելային բոլոր տիրույթներում մեր երկրում ու մեր երկրից դուրս եւս։ Սիրելի բարեկամներ, մոտենում է տրամաբանական ավարտին այսօրվա մեր եթերը ու հրաժեշտից առաջ պիտի ձեզ ասենք շնորհակալություն մեզ նախորդ 1 ժամվա ընթացքում ընկերակցելու համար։ Հեռակառավարման վահանակը մի կողմ նետելու համար շնորհակալություն մեր հեռուստադիտողներին։ Ոչ, նրանք հեռուստա վահանակը հեռակառավարման պետք չէ մի կողմ նետել, շարունակեք դեր ֆորտունա, իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Հաջողություն, կհանդիպենք։ Ես կրկում եմ քեզ, աստղերը մոտ են Մի ժամ չեմ տեսնում, արդեն կարոտ են Համբուրում եմ քեզ, սրտիս մեջ մի անդում է երկ Թող մեր սիրո պես, հնչի ու չավարտվի երբեք Մեկ օրվա կյանքով ապրում է վեճը Սիրո ամպերի Սիրում պերի քո աչքերում Սիրո ծնունդ է Որ ես ամբերջ կեզ հետ եմ նշելու Քո սրտի մեջ իմ երկրագուտն է Պտտվելու սիրո մեր գիշերում Մեզ երկնքից համբուրել է Իսկական սիրո նշանը մեկն է Երբ որ սիրտը քո նրա հենց ձեռքն է Սիրո արևից հալվում են լեռներում ձյուներ Սիրո բարևից ծաղկում են ծամերված օրեր Երեխու նման ես քեզ սիրում եմ Սիրո ամպերի Սիրում պերի քո աչքերում
մտնել Yes, I'm bitch, que sé